ayuda, el poder no será. Mi anadu, era mi anadu, si ya ne abro. Yo, así era mi suma, cam, jamás gana suma ayuda. Para ganar el bote, por ser canumia hasta ni mecho. Nectarsis, carón mi año de janat. Carón mi año, changar por mecho último na, y por libra, chigachti y el vientus. Por otro día, y el vientus cachti. Եվան փոքրիկ պատարի վրա հայություն չմնա, այն իդեալները, որի համար մենք ապրել ենք և ապրում ենք, միշտ կոչանան։ Հայ ժողովրդի իդեալը հայ հողը լեցնելն է հայով և Հայաստանին դուրս մնացած հայությունը հայ հողի վրա տեղավորել։ Այս հարցի մեջ խտրություն չկա, տարբերություն չկա Հայաստանի և Սպյուռքի միջև։ Մենք Սպյուռքում Հայաստանն ենք ներկայացնում, ինչպես Հայաստանի վրա ապրող հայը հայությունն է ներկայացնում։ Առանց Հայաստանի մեր Սյուրքի գոյությունը ավելորդ է։ Առանց Սյուրքի Հայաստանը բավական չէ ներկայ վիճակի մեջ լեցնելու Հայաստանը։ Այդ Հայաստանի և Սյուրքի մերձացումն է, որին մենք ագանադես ենք։ Հետ սետը տեղի եմ լինում և կարոն ուրախանալ, կարոն կող լինել, որ մեր իդիալը ուղիճանը բաղում։